Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լուր տարածեք, որ ամեն ինչ նորմալ է, մենք վստահում ենք մեր զինվորներին, իրանց ցավը տանեմ, կանգնացեն անսասան, ուժեղ հավատքով։ Մենք ոչ մի բանի մասին մտածելու չունենք։ Այս պահին դադարել է կրակոցները, բնակավայրի հետ կապված ոչ մի խնդիր չենք ունեցել, բնակչության հետ կապված խաղ, բնակչության ոչ մի առնչություն չկա։ Խնդրում եմ հանգիստ եղեք, մեր առավոտյան 9-15 հաղորդները չի հետաձգվելու ոչ մի կերպ, ոչ մի թշնամի չի կարողանալու մեզ խաթարի մեր ճիշտ ճանապարից։ Եվ մենք միշտ ասում ենք, որ Մոսես գյուղը դա մեր հավատքի սահմանն է։ Խնդրում եմ անպայման տարածեք բոլորին, որ ամեն ինչ նորմալ է, միջ ուրեմն հենակետերի խնդիր ա եղել, ճիշտ ա ծանր տեխնիկա ա աշխատել, տանկեր են աշխատել, բայց հիմա ամեն ինչ դադարել է, և ոչ Չինարի, ոչ Մովսեսի բնակությանը ոչ մի վտանգ չի սպառնում։ Մենք վստահ ենք մեր զինվորների պրոֆեսիոնալիզմի և մեր զինվորների ոգու, ուժի, կամքի վրա։ Խնդրում եմ, հանգիստ եղեք, ասեկոսեներին մի վստահեք, և այդ արագ տարածվող ինտերնետային լուրերը խնդրում եմ բանտեղ մի դրեք։ Բոլորը հերքում եմ, ոչ մի այդպիսի բան չկա, մենք էստեղ ենք, ամեն ինչ նորմալ ա, փառք տիրոջը։ Միասին առավոտը ժամ 9:15 աղոթք ենք անելու։ Գրկում համբուրում եմ բոլորիդ, լավ կացեք, ձեր ցավը տանեմ, կապի մեջ կլնենք, պարբերաբար դուրս կգամ օնլայն, լավ կացեք։